Հացառատի օրվա նվիրված տոնակատարությունները այս տարի մեկնարկեցին թաղամասի մուտքի կամարի բացման արարողությամբ։ Հացառացիների հետ տոնական օրվա ուրախությունը կիսեցին ազգային ժողովի պատգամավոր Ռուբեն Հակոբյանը, Գյարքունիքի մարզպետի տեղակալ Անդրանիկ Հակոբյանը, Գյարքունյաց թեմի առաջնորդ Մարկոս Եպիսկոպոս Հովանեսյանը, բարձրաստիճան այլ հյուրեր։ Տերունական աղոթքից հետո կտրվեց մուտքի կամարի բացումը խորհրդանշող Կարմիր Ժապավենը։ Տոնակատարությունը շարունակվեց Հացառատի կենտրոնական հրապարակում։ Այստեղ ներկաները նախ հարգանքի տուրք մատուցեցին Հացառացի զոհված ինձարայողների հիշատակին։ Ամուր եղեք, կաջ եղեք, մեր երկրում ապրելու, ստեղծելու, արարելու կամքը անկոտրում ձևով թող մնա ամեն մեկի մեջ։ Եվ մասնավոր շնորհակալություն այն անձանց, ովքեր հեռվից իրենց հայրենիքի համար ապրում են, արարում են, ստեղծագործում են և իրենց արդար վաստակը հանուն իրենց ծննդավայրի ուղում բարեկեցության և ապահովության համար։ Հացառացի զոհված ինձարայողների ծնողներին Հայաստանի երկրապահ կամավորականների միության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամբել Գրիգորյանի անունից Հայաստանի երկրապահ հուշամեդալներ հանձնեցին միության գավառի տարածքային բաժանմունքի նախագահ Աշոտ Գասպարյանը և նրա տեղակալ Վանի Կոհանյանը։ Զինակից ընկերների հիշատակը յուրահատուկ կերպով հարգեցին նաև այն զորամասի հետախուզական Վաշտի զինվորները։ Տոնական միջոցառումը հարուստ էր հայրենի Հացառատին Հայաստան աշխարհին նվիրված խոսքերով ու երաժշտական կատարումներով։ Հայաստան աշխարհ, դու խոնար աղոթք, բայց նաև արծվի ահեղ կրնչում, դու վանքի զանգակ ու ռազմի դուփող, դու վիհի անկում գագաթիներ բող, դու արև, դու ծլարցակման կանաչ աշալույս, երկնքի դիմաց դողացող դու հույս, քրտինքով ցողված հասկի ճառագայթ, իմաստությամբ ես խոնարված դու արդ, ինչ կանչերով ելական ջշահեն, ինչ սերերով էլ սիրտս պաշարեն, ինչ համերով էլ կաշառեն լեզուս, քո շշուկներն եմ կրկնելու նորից, եւ քանի դեռ կա այս հողագունդը, կծլարցակի քո հունդը, դու եղել ես, կաս ու միշտ կլինես։ Մեր հայրենիքը սիրելի ներկաներ, սկսվում է Հացառատով, գողտրիկ մի անկյուն գեղամա աշխարում, բայց մեծ աշխարհ մեզ համար, Հացառատ աշխարհ, այս մեծ տիեզերքում, որ ապրել ու կապրի դարեդար։ Իմ Հացառատ, իմ ծննդավայր, դու իմ սրտում ես, ինչ էլ որ լինի, դու կաս, կլինես, եղել ես սպարտ, մնացել կանգուն, կլինես դու միշտ բոլորի սրտում։ Հ
Հացառատի օրվա կապակցությամբ թաղամասի բոլոր բնակիչներին շնորհավորեց ազգային ժողովի պատգամավոր Ռուբեն Հակոբյանը։ Եթե գյուղը դզոր է, պետությունը դզոր է, գյուղը դզոր է, քաղաքը զոր է։ Ձեր փողոցը, մեր փողոցը մաքուրը զոր է, ուրեմն պետությունը զոր է։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս այս հրաշալի միջոցառման համար։ Իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին։ Պետք է գովել այս միջոցառումը եւ նախաձեռնողներին եւ կազմակերպիչներին, հատկապես մանկապարտեզի եւ դպրոցների երեխաներին։ Ի սրտե շնորհավորում եմ հացառածներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Երկրին առաջին հերթին ցանկանում եմ խաղաղություն, ստեղծարար աշխատանք եւ հավատում եմ, որ այսօրվա մեր երեխաները ավելի պայծառ, ավելի լավ ապագա կունենան։ Այդ նախամուտքը տնելը գերեզմանոցի ճանապարհը լայնելը բանը, էսի իշնորի մեր դրսի բոլոր գործարար տղերքի շնորհիվա։ Մենք բոլորով դրանցից շնորհակալություն ենք այդում ենք, թող Աստված դրանց պահապան լինի, միշտ էսես լավ բարի գործեր անեն։ Տոնակատարության կազմակերպիչները հատուկ անակնկալ էին պատրաստել հացառացիների համար, տոնի կապակցությամբ բոլոր ներկաների շնորհավորեց երգիչ Դավիթ Զաքարյանը։ Տոնակատարության մասնակից հյուրերը ցանկացան, որ այս հետ ևս Հայաստանում եւ արտերկրում բնակվող բոլոր հացառացիների համար յուրաքանչյուր տարվա հոկտեմբերի առաջին կիրակին լինի հաջողությունները իմի բերելու, ուրախ լուրեր հաղորդելու երջանկության եւ միասնության օր։